Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ին շարունակում է աշխատանքը, եթերում Ռավիոն է, տաղավարում այսօր զրուցելու եմ Հայաստան Դաշինքի անդամ Հարա Վարդանյանի հետ։ Շնորհակալ եմ, պարոն Վարդանյան, ներդրում ընդունելու համար։ Պարոն Վարդանյան, Արցախյան պատերազմի 75% կորստի, 5000 զոհի, 10000 վիրավորի պատճառ դարձած իշխանությունը հունիսի 20-ին կայացած ընտրություններով վերընտրվեց։ Գործող իշխանության վերարտադրությունն ըստ ձեզ ինչ է նշանակում ոչ թե հայ ժողովրդի մի հատվածի, այլ Հայաստանի պետականության համար։ Նախ ես առաջ չեմ գնի ասել, որ վերընտրվեց, քանի որ մենք գիտենք, որ այս պահին համանրական դատարանում է գտնվում երկու դաշինքի եւ երկու կուսակցությունների կոմիսիա ներկայացած բողոքը եւ ամսի 9-ին քնվելու է այդ բողոքը եւ ես անձնապես հույս ունեմ, որ համանրական դատարանի անդամները ուշ կգտնեն իրենց մեջ արձանագրելու այն բոլոր հազարավոր խախտումները, որոնք տեղի ունեցան ընտրությունների ընթացքում եւ կամ չհարկեն ընտրությունները կամ հայտարարեն երկրորդ փուլ։ Սա իմ անձնական մոտեցումն է նրան, թե ինչ է կատարվել այս ընտրությունների ընթացքում։ Ինքս մոտիկից հետևել եմ այդ ողջ պրոցեսին եւ կարող եմ ասել, որ սա Հայաստանի պատմության մեջ ամենավատ կազմակերպած ընտրություններից մեկն է։ Այստեղ միջև իմ հարցին պատասխանեք, թե ինչ է նշանակում Փաշինյանի իշխանությունը Հայաստանի պետականության համար, մի կարճ դիտարկում, ձեր ընդդիմախոսներն ասում են, բայց եթե սա Հայաստանի Հանրապետության պատմության մեջ ամենավատ ընտրություններն էին, ինչու ընտրություններից հետո փողոցում պայքար չեղավ, ինչպիսիք եղել են առհասարակ նախորդող ընտրությունների ժամանակ։ Տեսեք, ես ինքս մի քան օր առաջ անդրադարձել եմ այդ խնդրին։ Նախորդող ընտրություններում բոլոր տեղ ունեցած պայքարները այսպես թե այնպես տանում էին ժողովրդական բախումների եւ բերում էին առում։ Դրանց ամենացայտուն օրինակը հենց մարտի 1-ի հայտնի դեպքերն էին։ Հիմա ի ուրախություն ինձ, մեր դաշինքի ղեկավարը, նախագահ Քոչարյանը երբեք չի օգտագործել մարդկանց իր նպատակներին հասնելու համար։ Մարդը միջոց չէ իշխանություն վերցնելու համար։ Հակառակը, այդ իշխանությունը վերցվում է մարդկանց կյանքը էլ ավելի բարելավելու համար։ Ակնհայտ է, որ եթե դու դուրս ես գալի փողոց, ապա այդ փողոցային պայքարը պետք է ունենա նշանավան եւ նշանակետ։ Ուր ես գնում այս իշխանության օրոք փողոցային պայքարը միանշանակ ավարտվելու է բախումներով։ Նախագահ Քոչարյանը միանշանակ դեմ է նման բախումների, քանի որ չարժ է այդ իշխանությունը մարդկանց կյանքի գնով վերցնելու արժեքին։ Նույն տրամաբանությամբ չառաջնորդվեցին ժամանակին Լևոն Տեր-Պետրոսյանն ու Նիկոլ Փաշինյանը, որ մարդկանց հրավիրում էին։ Եկեք վերհիշենք, որ Նիկոլ Փաշինյանը եւ Լևոն Տեր-Պետրոսյանը մեր պատմության մեջ արյուն բերած գործիչներ են։ Լևոն Տեր-Պետրոսյանը մարտի 1-ին, եթե մենք հիշենք այն բոլոր գաղտնազերծած խոսակցությունները, որոնք տեղի ունենում միջև մարտի 1-ը եւ մարտի 1-ից հետո, մենք ակնհայտ տեսնում ենք, որ այդ մարտիկ ուղղակի տանում էին ժողովրդին ոստիկանության այդ բախումների։ Սա պլանավորված սցենար էր եւ եթե վերհիշենք ամսի 1-ին մարտի Լևոն Տեր-Պետրոսյանի եւ չեմ հիշում կարծեմ Արզումանյան ալիքի միջև տեղի ունեցած խոսակցությունը, դա այն ժամանակ եւ արդեն արձանագրվել էր, որ կա 10 մահացած, Լևոն Տեր-Պետրոսյանը ալիքին ասում է, ալիք ջան, ամեն ինչ լավ է, շատ լավ է, որ այսպես է։ Ավելի ինչ ասես։ Իրանք օգտագործում էին մարդկանց իրենց նպատակին հասնելու համար։ Մեր դաշինքում չկա նման նպատակ։ Մենք չենք օգտագործելու որևէ մեկին, բայց կրկին ես չեմ կասկածում, որ մենք գալու ենք մեր ախտանակին։ Հիմա ընտրություններին վերադառնալով, տեսեք, ընտրությունների արդյունքը, եթե այն մնա համփոփող, ես հույս ունեմ, որ այն կփոփոխվի, ապա սա ոչ թե առաջի հերթին ազդակ է Հայաստանի ներսում ապրող ժողովրդի համար, այլ ազդակի աշխարհի համար։ Ի վերջո այս արդյունքը ամփոփող մնալու դեպքում ամբողջ աշխարհին ասելու է հետևյալը. հայերը դեմ չեն կոտորվելուն, երկրորդը, հայերը դեմ չեն կորցնել Արցախը ամբողջությամբ, երրորդը, հայերը դեմ չեն, որ ադրբեջանցիները ներխուժում են Հայաստանի սուվերեն տարածք։ Սա այն մեսիջն է, որ այս ընտրությունները տալու են ամբողջ աշխարհին։ Եթե Փաշինյանի իշխանությունը մնա։ Եթե Փաշինյանի իշխանությունը մնա, այստեղ նաև մի շատ այլ կարևոր հարց կա։ Բոլորի համար ակնհայտ է, որ այս ընտրությունների ընթացքում իշխանությունը օգտագործել է իր զինանոցում գտնվող բոլոր հնարավոր
հա գործիքները որպեսի հաղթի ընտրություններում։ Հիմա ի մոտ հարց է ցակում, լավ, սարկում եք, իսկ ինչու այդպես չսարկեցիք, որպեսի ունենակ նաև համանդրական օրենքներ անցկացնելու, հա, ձև, այսինքն մեկ քվե ավել էր պետք իշխող, հա, այսօրվա իշխանությանը, որպեսի իրանք ազգային ժողովում ունենան բացարձակ մեծ ամուսնություն։ Պան Վարդանյան, եթե դուք ասում եք սարկում էին այնպես սարկեին, որ ունենային բացարձակ մեծ ամուսնություն, այն որ մեկ քվեով պակասայցե դա էլ փաստում է որ չեն սարքել այդպես պարզապես ստացվել է։ Այ դա ես վերլուծել եմ եւ կարող եմ ասել հետեւյալը։ Ըստ ամենայնի մեր տեղական արտադրության LGB-ը տարբեր խոստումներ է տվել դրսում, տարբեր գերտերությունների ղեկավարների խոսքը մասնավորապես վերաբերվում է ըստ իս հայ-ադրբեջանական հաշտության համաձայնագրի, խաղաղության մեծ պայմանագրին, միգուցե նաև Թուրքիայի հետ ինչ որ պայմանագրի, եւ մեր LGB-ին թվում է, որ նա կարող է աշխարհի տերերին ինչ որ բան խոստանալ, հետո ստե ներսում ինչ որ խաղեր խաղալ եւ տակից պլստալ, ինչի նկատի ունեմ։ Նա բերելու է ազգային ժողով հանրաքվե անցկացնելու ինչ որ օրենքի նախագիծ, այսինքն հանրաքվե դրվելու Հայաստանի եւ Ադրբեջանի միջև այդ հաշտության պայմանագրի տեքստը։ Ակնհայտ է, որ ազգային ժողով անցած ընդդիմադիր ուժերը, պատիվ ունեմ Դաշինքը եւ Հայաստան Դաշինքը, միանշանակորեն կողմ չեն քվեարկելու նման բանի։ Եվ Նիկոլին դա արդեն տալու է հնարավորություն հետ գնալ իր տերերի մոտ եւ տերերի ընկերների մոտ եւ ասել, որ գիտեք ինչ, ես ուզում էի խոստումս կատարել, բայց այ տեսեք ընդդիմությունը չի թողնում։ Եվ նախ չթողնելը ինչի արժանալու Նիկոլ Փաշինյանին։ Այնց էլ է, տեսեք, Նիկոլի մոտ բավականին բարդ խաղ է գնում, տեսեք, Նիկոլը հասկանում է, որ հենց որ այդ հաշտության համաձայնագիրը կնքվի, ինքը որպես անձ այլևս պետք չի լինելու ոչ մեկին։ Ինքը պետք է այ թվում տերերին, ինքը պետք է այնքան ժամանակ, մինչև ինքը կատարում է կոնկրետ հանձնարարություններ, կար հանձնարարություն հանձնել Արցախը, հանձնեց, կար հանձնարարություն Թուրքին թողնել Սյունիք, թողեց, կա հանձնարարություն կնքել հաշտության պայմանագիր, իսկ այդ հաշտության պայմանագիր ինքը իր մեջ շատ լուրջ վտանգներ է պարունակում, տեսեք, եթե մենք ճանաչում ենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ապա դրան կարող է հետևել երկրորդ քայլը, որ Ադրբեջանը դիմելու է Ռուսաստանի Դաշնությանը եւ ասի, որ խնդրում եմ ձեր խաղապահ ուժերը հանեք իմ տարածքից, քանի որ Հայաստանը ճանաչել է խաղապահներին այդ տարածքը։ Այսինքն սա մենք կարող ենք եւս դիտարկել որպես հակառուսական վերջի քայլը, որ Նիկոլը պետք է անի։ Հիմա ինքը փորձելու է ընդդիմության ձեռքերով այդ քայլը չիրականացնել, բայց ոչ թե որովհետեւ ինքը լավ հայ է, այլ որովհետեւ ինքը հասկանում է հենց դա անի, ինքը այլևս պետք չի լինելու։ Դրա համար իրան պետք է ժամանակ շահել։ Ինչ է լինելու, ընտրվել է, ենթադրենք սահմանադրական դատարանը ընտրությունների արդյունքները փոխելու վերաբերյալ որևէ որոշում չի կայացնում, Փաշինյանը ընտրված իշխանությունը, ինչ է լինելու։ Տեսեք, մենք շատ լավ գիտենք, թե ինչ է տեղի ունենում, երբ որ աշխարհի մեծերը սկսում են չհարգել տվյալ երկրի իշխանությանը, քեզ սկսում են միանգամից տարբեր աշխարհի կենտրոններից մերժեր, գումարներ տրամադրելու մեջ, մերժել վարկեր տրամադրելու մեջ, սկսելու են ասել, որ այն ժամանակ մենք ընտրությունները մի քիչ լավ չէինք դիտարկել, բայց այ հիմա նայում ենք, չէ, ընտրություններում լիքը խախտում կա, այսինքն Իրան արդեն մտցնելու են միջազգային ճնշման ներքո, եւ հաշվի առնելով որ ներսում էլ ինքը լեգիտիմության լուրջ խնդիր ունի, ինքը շամպանսկու պրոպկայի պես շատ սիրուն կտարակի ու կգնա։ Հասկանու եք, դրա համար ինքը իրան թվում է, թե հետարքիր խաղ է խաղում, բայց երբ որպես քաղաքագետ ասում, ինքը տախմարի խաղ է խաղում, ինքը խաղում է պարտված խաղ եւ ցավում է, որ այդ խաղի արդյունքում կրկին պատժվելու է Հայաստանի Հանրապետությունը։ Իր անձին դնենք մի կողմ, բայց նմանատիպ խաղերը միշտ ավարտվում են նրանով, որ խաղի առարկա հանդիսացող երկիրը պատժվում է։ Մենք մի անգամ պատժվել ենք 2018-ի մեր սխալ ընտրության արդյունքում, մենք ընդամենը 2 տարի անց պատժվեցինք ամենախիստ ձևով, հա, 5000 կյանք, 75% Արցախի հողերի, այսինքն մեզ սպասում է եւս մեկ պատիժ, եւ այդ պատիժից խուսափելու միակ տարբերակը մնում է համանդրական դատարանի անդամների իրենց հայ զգալու հույսը, որ իրենք իրենց հայ կզգան եւ կհասկանան եւ կգիտակցեն, որ չի կարելի այս ընտրությունները այսպես սարքած իրավիճակում թողնել եւ պետք է չեղարկել ընտրությունը։ Դուք խոսում եք պատժի մասին, պարոն Վարդանյան, ձեզ պատժելու մասին է խոսում Փաշինյանը։
Փաշինյանը մուրճը ձեռքին շրջեց քարոզարշավի ընթացքում եւ խոստացավ ընտրություններում հաղթելու դեպքում մուրճի ուղիղ կիրառություն հենց ընդդիմադիրների ուղությամբ եւ դա էլ անում է։ Մյուս կողմից ընդդիմադիրները խոսում են, որ թեև անցել են խորհրդարան, բայց փողոցային պայքարը նաեւ իրենք չեն դադարեցնելու, օրինակ այսօր հայ հեղափոխական դաշնակցությունը տարածեց հայտարարություն, կոչ արեց, որպիսի համախմբվեն այդ նպատակի շուրջ, հա, այսպես երկու ստեկ իրար խոստանում են պատժել, իրար խոստանում ինչ-որ բան ապացուցել, սա ինչի է բերելու։ Տեսեք, ես թույլ տվեք իմ վրա օրինակ բերեմ, հենց հանձնապես իմ մասին խոսքը ուղեմ։ 3 տարի է ինձ Հայաստան Հանրապետության քաղաքացու, որը 11 տարի ղեկավարել է համայնքական հիմնադրամը, այս իշխանությունը ամեն կերպ փորձում է ինձ համոզել, որ լավ աշխատելը վատ բան է, որ փող չուտելը վատ բան է, ասում եմ ինձ են համոզում, որովհետև ինչու իրանք ուտում են փող։ Տեսեք, իրանք չեն ուտում, իրանք լափում են այդ փողը։ Հայաստանի պատմության մեջ չի եղել կոռուպցիայի նման դերսոր, ոնց որ կա այսօր։ Բայց ինչ եմ ես ասում, տեսեք, ակնհայտ է, եթե իմ արշիվների վրա կամ ինձ պատկանող որևէ հետարքիր գույք կամ գումար լիներ, ակնհայտ է, չէ՞, որ երբ որ գործ սարկեցին իմ գլխին, մի Մանվելի, հա, գեներալ Մանվելի տուշոնկայի շոուպես շոու էլ իմ տանը կնկարեին։ Բայց երբ որ ազգայնատագության ծառայության աշխատակիցները այցելեցին իմ բնակարան, հասկացան, որ նկարելու որևէ բան չկա, հաշիվների դեպքում միլիոններ չկա։ Հիմա ինձ 3 տարի է, ինձ քննում են, գործը նոր ուղարկել են դատարան, ինձ փորձում են համոզեն, որ ես սխալ եմ աշխատել։ Փաստորեն ըստ իրենց չուտելը սխալ է, հասկանում եք, ես ինքս կարծում եմ, որ 11 տարի ղեկավարելուց հետո միգուցե մի հատ էլ մեդալի արժանանա, որ կարողացել եմ 11 տարի նման անթերի կերպով ղեկավարել հիմնադրամը։ Իսկ ինչ է կատարվում այսօր, այսօր հիմնադրամը ղեկավարում է մի այլ մարդ, որի օրոք 107 միլիոն դոլար փոխանցվել է կառավարությանը, բառից բուն իմաստով փողը լափվել է, 5 ամիս է ընդդիմադիր տարբեր գործիչներ այդ գումարի մասին բարձրաձայնում են, ընդ որում ես ինքս անձնապես երևի մի 20 անգամ դիմել եմ հերոստատեսյան միջոցով դատախազության, ահացեն, որպիսի հարուցվի քրեական գործ եւ ստուգման ենթարկվի, թե ինչ է կատարվել։ Հոստանային աուդիտ եղավ, դա տեսեք, աուդիտը, միջազգային աուդիտը, որը համայնական հիմնադրամը ասում է, այսօր չի ընդունել այդ 107 միլիոնի հաշվետվություն եւ չեն ընդունելու այդ փողը, լափվել է, նորից եմ ասում։ Դուք ասում եք լափվել է, Փաշինյանն ասում է եկել է պետական բյուջեն ընդհանուր կացա ծախսել ենք պատերազմի ժամանակ։ Տեսեք, ընդհանրապես մեր տեղական արտադրության ելչիբեին ես փորձում եմ վերջերս չլսեմ, որովհետև կան զավեշտալի բաներ, որոնք ես ինքս որպես հայ չեմ կարող հասկանալ եւ չեմ ընդունում։ Տեսեք, 94 թվականին, երբ որ արձանագրվեց մեր հաղթանակը, հավատացեք, որ հայ ազգը նման ձև չի հպարտացել իր հաղթանակով, ինչքան որ մենք հիմա փորձում ենք ստիպել, որպեսզի մենք հպարտանանք պարտությամբ։ Սա նոնսենս է, սա աբսուրդ է, մենք հպարտանում ենք գերիներով, չգիտեմ ինչու, հասկանում եք, մեր մոտ հերեսացնում են գերիներին, բայց գեներալների տանը տուշոնկա շոու են սարքում, այսինքն մենք գտնվում ենք հիմա մի իրավիճակում, երբ որ արժեքները ամբողջությամբ են դեգրադացվել, ամբողջությամբ, այսինքն չկա մի ոլորտ, որտեղ մտնես ասես այստեղ նորմալ է, չկա, ուղղակի չկա, այս մարդիկ ամենտեղ բացել են օվերտոնի պատուաններ, այ թվում նաև եկեղեցում, հա, հիշում եք վեհապարի վրա հարձակումը, եւ ինչին ենք մենք ասել, որ այսպես կոչված իրենց անունով ասենք, հա, հեղափոխությունից 3 տարի անց Հայաստանի Հանրապետությունում չկա հեղինակություն վայելող գետ մեկ մարդ, չկա մարդ, ով այսօր կհայտարարի ինչ որ բան եւ ժողովրդի, չեմ ասում 100%-ը, 51%-ը այդ մարդուն կլսի, հեղինակը զրկված է ամեն ինչ, այդ թվում եկեղեցին։ Պարոն Վարդանյան, գալով պատժին, փաստորեն ընդդիմությունը կոչ է անում շարունակել պայքարը, իշխանությունը խոստանում է պատժել ընդդիմադիրներին, մենք արդեն իսկ տեսնում ենք քաղաքացիական ծառայողների նկատմամբ հրահանգներ, քաղաքական հայացքների համար մարդկանց ազատում են աշխատանքից, արդեն իսկ տասնյակ մարդիկ դիմել են դատարաններ իրենց իրավունքը վերականգնելու համար։ Հիմա սա այդ օրենքի դիկտատուրայի կոնտեքստում է տեղավորվում, թե սա դեպի բռնապետություն ճանապարհ է եւ ինչ է ստացվելու։ Մենք անթադ խոսում ենք, որ այ ընդդիմությունը փողոց դուրս չեկավ ընտրություններից հետո, որովհետեւ քաղաքացիական բախումների ստեղության չի ցանկանում գնա, բայց միևնույն ժամանակ, երբ հրահանգավորված, թիրախավորված մարդիկ քաղաքական հայացքների համար հերացվում են, ակնհայտ է, չէ՞, որ դա միտեղ ինչ-որ կերպ պայթելու է։
Տեսեք, այսպես բնութագրենք այս հարցը, ճանճը փղի դեմ է պայքարում, ճանճը Նիկոլն է, փիղը մենք ենք, հիմա փիղը կարող է երկար ժամանակ հանգիստ կանգնի և նայի, թե ինչպես է ճանճը այսպես այնպես հա կմճտում իրեն, բայց գալու է պահը, երբ որ ուղակի ոտը դնելու է վրեն և օգտվելով այս առիթից զգուշացնում եմ իրենց, չափեր հետ մի անցեք, ամեն ինչ իր չափ ունի։ Չեն անցել միջև հիմա չափեր, ինչու ոտքը չի դրել այդ։ Իրենց թվում է, որ քանի որ իրենք որևէ անգամ այս 3 տարվա ընթացքում կարծես թե նա լուրջ հետևանքների չեն ականատես եղել, հա, իրենց բռնաճնշումների, իրենց թվում է, որ ամեն ինչ կարող են անել, ասում են չեն եղել ականատես, որտեվ ի վիճակի չէ, նայեք, այդ ամեն ինչը զսպանակի պես է, այսինքն սխմվում է այդ ամենը, հիմա ինչքան իրենք շատ սխմեն, այդքան ավելի ցավալի է բացվելու այդ սպանակը, եւ իրենք պետք է դա հասկանան, այո, դուք ճիշտ եք, ընդդիմությունը կարող է մեկ անձ բացի, կարող է մեկ զոհված հերոսի հայրը բացի։ Պարոն Վարդանյան, ընտրություններից առաջ էր ընդդիմությունը խոստանում գնալ եւ հաղթել, կրել, խոստումներ տալիս էր, այո, ընդդիմությունը, ամենաբերին ուղակի մակարդակով։ Պարոն ջան, ընդդիմությունը, տեսեք, ընդդիմությունը Հայաստանի պատմության մեջ այսօր մենք կարող ենք ասել, որ մենք ունենալու ենք, եթե որոշում կայացվի գնալ ազգային ժողով, ապա մենք ունենալու ենք Հայաստանի պատմության մեջ ամենակարող, ամենաուժեղ ընդդիմությունը, դա մեկ։ Երկրորդը, կրկնում եմ, ընտրությունները ոտից գլուխ սարքվել էին, հիմա ցավոք սրտի այսօրվա իշխանությունը այն է, ինչ կա, մի այլ հարց է, որ իրենք երևի թե արմատներով Թուրքիայից են եկել, բայց այդ է, հիմա իրենք սարքել են ընտրություններ, արդյունքում ընդդիմությունը դիմել է սահմանադրական դատարան և վիճարկում է արդյունքը, ես իրոք որպես հայ հույս ունեմ, որ մեր սահմանադրական դատարանը որ ճիշտ որոշում կայացնի, մենք մեր մարդկանց, որոնք իրենց քվեն եւ ձայնը տվել են Հայաստան դաշինքին, միանշանակ գետնով չենք տալու, մենք միանշանակ շարունակելու ենք պայքարի բոլոր ձևերը, բայց վերադառնալով ճնշումների արդին, այո, շուրջ 16, եթե չեմ սխալվում, գյուղապետեր, համայնքապետեր իրենց վրա եղել է լուրջ ճնշում, որպեսզի իրենք ազատվեն զբաղեցրած պաշտոններից, որոշները ազատվել են, որոշները պայքարում են, բայց կրկնում եմ, սա ճանջի եւ փղի պատմությունն է, ճանջը ինչքան էլ փորձի փղին վնաս տա, չի տալու, նրանք 3 տարի այն վրա քրական գործ է, հեսա նոր դատավարությունը կսկսվի, ես չեմ ընկճվել որևէ օր, չեմ ընկճվելու, մարդիկ այլևս չեն վախում, որ իրանց վրա բացվի քրական գործ, մարդիկ չեն վախում հայտնվել մի քանի օրով բերդում, հա, այդ վախը մարդկանցից հանել է, ընդ որում ինչ է բերում դա, դա բերում է նրան, որ մեր մոտ էլ, հա, արգելափակման համակարգը սկսում է չաշխատել, գալու է ինչ որ պա, երբ որ մենք ուղակի այլևս չանդուրժենք, եւ ինքը եւ իր բոլոր սատելիտները պետք է շատ զգուշանան այդ պահից, միչեվ գա այն պահը, որ դուք այլևս չհանդուրժեք, չեք կարծում, որ կարող եք պահը կորցնել, որովհետև տեսեք, հիմա ճնշումներ են գյուղապետերի, համայնքապետերի դեմ, 2 ամսից Հայաստանում մեկնարկելու են տիմ ընտրություններ, արդեն ի շրջանառվում են լուրեր, որ Փաշինյանը իր կարծիքը չկիսող համայնքապետերից ազատվելուց հետո նշանակելու է ժամանակավոր պաշտոնակատարներ եւ չի բացառում, որ տեղական ինքնակառավարման մարմիններն այլևս լինեն ոչ թե ընտրովի, այլ նշանակովի, ենթադրենք X գյուղում Նիկոլ Փաշինյանն է որոշելու, կամ օրինակ մարզպետը, թե ով պետք է լինի գյուղապետ, ով պետք է լինի համայնքապետ, եւ այս կերպով տոտալ վերահսկողություն կարողանան սահմանել։ Տեսեք, նորից եմ ասում, ինչ էլ ինքը փորձի անել, մեկ է ազգաբնակչության մեջ այս ընտրություններից հետո համոզված եմ, դուք էլ եք ականատես եղել, որ ես օրեկան հանդիպում եմ 50-ից 100 մարդ, դեռևս չեմ հանդիպել մարդ, ով ինձ չասի, լավ, եթե ոչ մեկը չեն կընտրե, ոնց է ընտրվե։ Այսինքն ժողովրդի մեջ ավելի շատ Երևանում, մարզերում քիչ այլ է իրավիճակը, բայց ժողովրդի մեջ կա լուրջ բողոքական տրամադրություն։ Մի այլ հարցը, որ հիմա մենք գտնում ենք ամառվա կեսին, եւ այս շոկերին մարդկանց փողոց հանելը ուղղակի սխալ է, որտեղ չես կարող երկար ժամանակ պահել, ինքնազգացողությունը մարդկանց կվատանա, բայց միանշանակ է, որ ազգաբնակչության մի լուրջ քանակ իրոք տարակուսած է այս ընտրությունների արդյունքներով, հիմա արդյոք հետո ուշ կլինի թե ոչ, ինձ համար արդեն ուշ է, որովհետև Արցախը չկա, իսկ երբ որ չկա Արցախ, արդեն դրանից հետո ինձ համար ճիշտ ասած ամեն ինչի համար ուշ է, ցավոք սրտի մեզ չհաջողվեց բայել Արցախը, ցավոք սրտի Հայաստանը, Հայաստանի այսօրվա իշխանությունը հաջողվեց հանձնել
Արցախ, իսկ իրենք հանձնել են Արցախը 5000 երեխաների կյանքի միջոցով, ընդ որում ցավոք սրտի մեր երեխաները, որոնք զոհվել են հանուն ոչնչի։ Ճիշտ է, այնպես ինչպես Նիկոլ Փաշինյանի կինը կանխագուշակում էր պատերազմից ամիսներ առաջ։ Հիմա ինչ կլինի մոտակա ամիսներին, մեծապես պայմանավորված է նաև սահմանադրական դատարանի որոշումով։ Եթե որոշի, որ ամեն ինչը մնում է անփոփոխ, ապա համոզված եմ, որ թե Հայաստան Դաշինքը, թե պատիվ ունեմ Դաշինքը իրենց ռազմավարությունը կունենան շարունակելու փողոցային պայքարը և նաև որոշում կայացնեն, արդյոք մտնում են ազգային ժողով, թե չէ։ Բայց այն, որ եթե իրենք մտնեն ազգային ժողով, Նիկոլ Փաշինյանի կուսակցությունը օր ու արև չունենան, դա փաստ է։ Իրենք 3 տարի աշխատել են առանց ընդդիմության։ Օրերս լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավորը մեր եթերում ասում էր, որ և պատիվ ունեմ, և Հայաստան Դաշինքները խորհրդարանում քվիարկությամբ որևէ հարց չեն կարողանալու որոշել, և ըստ էության այն ինչի մեջ քննադատում էին լուսավոր Հայաստանին և ԲՀԿ-ին, հիմա իրենք իրենց մաշկի վրա զգալու են, որովհետև այն սահմանադրությունը, որը կա հիմա, ընդդիմադիրների որևէ գործիք չի տալիս իշխանության որոշումներն արկախելու։ Տեսեք, և դուք ըստ էության իրենցից լավ ընդդիմություն չեք լինելու, պարոն Վարդանյան։ Նախ մենք պետք է վերհիշենք, որ խոսքը գնում է մի մարդու մասին, ով Ղարաբաղ հանձնելուց 2-3 ամիս առաջ Նիկոլե Ցուրջը խմե և ասել է, որ ամեն ինչ նորմալ է Ղարաբաղը։ Դրա պատասխանը տվել է, ասում է, Փաշինյանը ստել է ինձ։ Այդ ում ուզում է, թե այդ պատասխանը տա, եթե ինքը այդքան տխմար է որպես քաղաքական գործիչ և չի հասկանում, թե իրեն ստում են, թե ոչ, ուրեմն դա այդ պրոբլեմն է, ուրեմն ինքը քաղաքական դաշտում ընդհանրապես անելիք չունի։ Հասկանում եք, այսինքն մարդը երբ որ մտնում է ինչ-որ դաշտ, ինքը պետք է հասկանա, իրեն ստում են, թե ոչ, եթե ամբողջ արտախորհրդարանական ընդդիմությունը մեկ տարուց ավել գոռում գոչում էր, որ Ղարաբաղի հարցում կան լուրջ թերացումներ, կան լուրջ վտանգներ, այդ Էդմոնին փաստորեն տենց հեշտ էր, մի հատ կոֆեի սուրճ խաբելը, դե եթե տենց հեշտ է խաբելը, ինքը ինչ գործ ուներ ընդհանրապես արժեմ։ Դրա համար եմ ասում, որ այս նոր արժեն, եթե ընդդիմությունը որոշի վերցնեն մանդատները, նման չի լինելու Հայաստանի պատմության մեջ եղած որևէ արժեի, քանի որ Նիկոլը նոր կզգա, թե ինչ է իրական ընդդիմությունը, բացի դրանից, ինչպես նշեցի, Նիկոլը չի կարողանալու փոփոխություններ անել սահմանադրական օրենքներում և չի կարողանալու փոփոխություններ անել սահմանադրության մեջ, դրա համար իրեն չեն իրեկելու ձայները, թե ինչ կարող է անել ավել ընդդիմությունը, ասեմ, կարող է ստեղծել տարբեր հանձնախմբեր, կարող է նաև ստանալու է հնարավորություն դիմել կառավարությանը և կառավարությունը պարտավորի լինելու տրամադրել այս կամ այն ոլորտի մասին տեղեկություններ, օրինակի համար հիմնադրամից գողացած 107 միլիոնի մասին, այսինքն բացահայտում եք, հաշվի առնելով ովքեր են կառավարությունում, դուք կասկածներ ունեք, թե ինչպիսի պատասխաններ ձեզ կտրամադրվեն։ Մենք տեսել ենք, մենք պաշտոնական հարցումներով անընդհատ աշխատում ենք պատկան կառույցների հետ։ Մի բանա դուք որպես լրատվամիջոց դա անեք, մի բանը դա անեն ազգային ժողովի ֆրակցիաները, այսինքն օրենքով պարտադրված են լինելու Հայաստանի Հանրապետության տարբեր նախարարություններ պատասխանել արժեպագամավորներ, տրամադրել պահանջված զեկուցները, եթե չտրամադրեն, այդ ժամանակ կլինեն քրեական գործեր։ Դրա համար եկեք առաջ չընկնենք, սա պայքար է, աղավնի ջան, ոչ մեկ չէր ասում, որ հեշտ է լինելու, ցավոք սրտի մենք պայքարում ենք ոչ թե ավելի լավ ապրելու, այլ պայքարում ենք ուղակի ապրելու համար, ցավոք սրտի մեր ազգաբնակության մի լուրջ զանգված չի էլ գիտակցում, թե ինչ է կատարվում, ցավոք սրտի իրենց համար կարևոր է, որ այսօրվա հացի փողը լինի, մնացած այլևս կարևոր չէ։ Մի այլ դիտարկում էլ, որ ինքսի մեջ պատասխանը չեմ գտնում, եթե 4-5 տարի առաջ գները բարձրանային սպառողական հա ապրանքների այդքան չկան բարձացել են այս վերջի 6 ամսվա մեջ, ուղղակի կարող է հանրապետական կուսակցությունը հրապարակում խաչեին։ Ինչո՞վ է պայմանավորված հիմա այս անտարբեր վիճակը։ Ես անկեղծ եմ ասում, ես հոգեբան չեմ, հիմա տպավորությունն է, որ ժողովրդին, չգիտեմ, ջրի հետ ինչ-որ բան են խառնում, ժողովրդը խմում է, երևի իրանց թվում է ամեն ինչ լավ է, դժվար է բացատրել։ Իսկ գուցե բացատրություններից մեկն այն է, որ այն նախորդ իշխանությունները գուցե այնքան վատն են եղել, որ ժողովուրդն անգամ Նիկոլ Փաշինյանին պարտությունը, գնաճը վատ ապրել է ներում։ Տեսեք, անխոս բոլոր նախորդ իշխանությունները ունեցել են թերություններ, անխոս, բայց համեմատել այդ թերությունները նրա հետ, թե ինչ մենք ունենք այսօր, ես չեմ կարողանում, չի ստացվում մոտս։ Հասկանում եք, նախորդ իշխանությունների օրոք, նույնիսկ իմ կողմից չհարգված Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք, որ եղել են շատ լուրջ թերություն, այդ մարդու օրոք գոնը հաղթանակ է գրանցել։ Հիմա այս իշխանության օրոք մենք ունենք
պարտված պատերազմ, մենք ունենք պատերազմի 7 ամիս անց հերոսացող գերիներ, մենք ունենք անհայտ կորածներ, մենք ունենք, այսինքն մենք չունենք արտաքին գործերի նախարարություն, արդեն շուրջ 1 ամիս է, ընդ որում գիտեք, այսօր մտածում եմ, որ իսկ ինչին է մեզ պետք։ Այսինքն քանի կան Նիկոլ այս երկրին, որևէ բան պետք չէ, որովհետև մերտեղ ամեն ինչը դրսում որոշում են։ Տեսեք, Ղարաբաղի մասին խոսում են Ռուսաստանի Դաշնությունը, Թուրքիան, Ադրբեջանը, Ֆրանսիան, Ամերիկան, Հայաստանը չկա։ Երեք սահմանադրության օրվա կապակցությամբ Նիկոլ Փաշինյանը ուղերձ էր տարածել եւ ուղերձի մեջ նշել էր այո, որ եւ իշխանությունը պատկանում է ժողովրդին եւ հիշեցրել էր Հայաստանն ինքնիշխան պետություն է սահմանադրության համապատասխան հոդվածները։ Եվ այդ ինքնիշխան պետությունը 2-3 ամիս ադրբեջանցիները Սյունիք են մտել ու դուրս չեն գալի։ Օրենքի դիկտատուրայի մասին է խոսում Նիկոլ Փաշինյանը, օրինակ ձեզ համար պարզ է թե ինչու Հայաստան Դաշինքի անդամ հայտնի պրոֆեսոր պարոն Չարչյանը, երբ իր աշխատակիցներին ասում է, որ բոլորս պետք է գնանք ընտրության, ենթարկվում է հետապնդումների եւ այսօր կալանքի տակ է։ Լորու Մարսպետը, որը ասում է, որ պետք է բոլոր համայնքապետերը, որոնք իրենց օգտին ձայն չեն տվել, աշխատանքից ազատվեն, հանգիստ ազատ աշխատում է, այսինքն պետք է բառը օգտագործելու համար մի դեպքում մարդուն տանում են կալանքի, մյուս դեպքում մարդը պաշտոնավարում է։ Սա արդյոք օրենքի դիկտատուրայի մեջ տեղավորվում է եւ միջազգային հանրության կողմից կա արձագանք, չկա, ինչու է ամեն ինչ ներվում այս իշխանությանը, մասնավորապես հենց միջազգային կառույցների կողմից։ Վերջից սկսենք, այս իշխանության ցանկացած քայլերի արձագանք չի լինելու, քանի որ այս իշխանությունը շատ կարեւոր որոշում է կայացրել, այն է չխառնվել Հայաստանի հետ կապված որևէ պրոցեսներում, ուղղակի չի խառնվում։ Իսկ Նիկոլ Փաշինյանը զբաղված է միմիայն լոկալ խնդիրներով, իսկ թե ինչ կլինի Հայաստանում, Թուրքը կգա, Ռուսաստանը կգա, ժողովրդավարություն, այդ խախտումները, չէ՞, խախտումները ոչ մեկին չի հետաքրքրում, քանի Նիկոլ Փաշինյանը կամ Հայաստանի իշխանությունը չի որոշել զբաղվել լուրջ Հայաստանի հա պատվի հարցով։ Այսինքն այսօր Հայաստանի իշխանությունը ընդհանրապես տկած ունի, թե դրսում մեր մասին ինչ կմտածեն, Թուրքը կգա կմտնի մեր սահման, թե չի գա, դրա համար իրենց քաջալերում են և թույլ են տալի, որպեսզի իրանք ներսում անեն ինչ ուզենան։ Սա շատ հասկանալի process է։ Սրա վրա մի զարմացեք, ընտրություններից հետո էլ է, ընտրությունները չփրցած, բոլոր դիտորդները ասացին, որ փայլուն է, շատ լավ ընտրություններ, հա։ Չնայած եկեք հիշենք, որ միշտ էլ Հայաստանի պատմության մեջ նույնն են ասել։ Հիմա վերադառնանք նրան, թե պրոֆեսոր Չարչյանի հետ ինչու են այդպես վարվում եւ ինչու չեն անում ուրիշների հետ։ Կրկին, հա, պրոֆեսոր Չարչյանը, սա մենք կարող ենք դիտարկել այս հանգամանքը Օվերտոնի պատուանի սկզբունքի մեջ, հա, պրոֆեսորի օրինակի վրա, այսինքն իրենք քթել են մի մարդու, որը ուղղակի ամբողջ հասարակության կողմից ընդունված է, բժիշկ է, որևէ ինչ-որ սխալ բան այդ մարդուց ոչ մեկ չի սպասում, եւ երբ որ այ իրապես մարդուն են կալանավորում, արդեն մնացած բոլորին սկսում է թվալ, դե հետո Չարչյանին կալանավորել են, ինձ հաստատ կալանավորու կարող է։ Վախի մտնոլորտ, բայց պատճառը երևի թե առաջերտին այն է, որ մենք մի անգամ ասել եմ, պետք է նորից ասեմ, մենք հայերս ցավոք սրտի մեր քրիստոնեությունը սկսել ենք ցույց տալ միայն մոմ վառելով, հասկանում եք, այսինքն մենք քրիստոնյա ենք, որևէտեվ գնում ենք շաբաթը 1 կամ ամիսը 1 կամ տարի 1 եկեղեցի առնում ենք, մոմ վառում ենք ու դրանով մենք համարում ենք քրիստոնյա, միջդեռ քրիստոնյա համարելու համար պետք է ապրել քրիստոնյայապես։ Հիմա իմ մոտ միշտ հարց է ցակել, լավ, գլխավոր դատախազը չի կնքվել, իր երեխաներին չի կնքել, իր հարսանեկան հարողությունը եկեղեցում չի արել, ինչի է արել, որովհետև հավատում է Աստծուն, թե որտեվ այդպես է պետք։ Եթե հավատում է, ինչպես է այդ նույն մարդը հավատալով Աստծուն Չարչյանի պես մարդուն տանում կալանքի, լավ, ինչպես, ուրեմն վախ չկա, ուրեմն մեր ժողովրդի ինչ-որ մի զգալի մասի մոտ, ավելի իհարկե իշխանավորների մոտ, ուղակի քրիստոնեությունը իրանց մեջից դուրս է եկել, իրենք այլևս Աստծուն չեն վախում, իրենք պատժից չեն վախում, չեն վախում այդ պատիժը կստանան այլ պատիժ, բայց պատիժը միանշանակ լինելու է։ Մենք պետք է վերադառնանք, հասկանում եք, մեր հին ասացվածքներին, մեր հին ավանդույթներին։ Մենք քանի գնում հեռվանում ենք, հələս 3 տարին աննախադեպ ենք հեռվանում։ Իհարկե կռիվ տալու ենք, բայց եթե մի օր պարզվի, որ մենք շատ ավելի քիչ ենք, կամ այն մարդիկ, որոնք հավանում են Նիկոլին, ուրեմն երևի մենք պետք է լքենք այս երկիրը, քանոր երկիր չի մնալու։
ինքը դառնալու է Թուրքիայի վիլայ։ Այսինքն մենք ընդունելու ենք պարտությունը։ Տեսեք, ես միջև վերջ կռիվտող եմ, ես վերջի լուսանջատողն եմ լինելու։ Ու ես հավատում եմ, որ մենք շատ ավելի շատ ենք կամ Նիկոլի աղանդի հետևորդները, որտեղ դա աղանդ է, ուրիշ կերպ դա չես կարող դա անվանել։ Հասկանուք, երբ որ մարդը մի քան օր աջ եղել է, այսօր մի տիկին մտեցավ, խոսում ենք, հետո ծանոթ էր։ Ու գիտեմ, որ Նիկոլին է ընտրել։ Ասում լավ, ինչի՞ էս Նիկոլին ընտրել։ Ու ինքը ֆրած ասեց, հիմա գոնը լավ է։ Ես երեք օր այդ եմ մտածում, ինչով։ Ու իրոք չեմ հասկանում, գիտեք ինչ, այսքան ի՞նչն է լավ։ Միգուցե մենք ենք չենք տեսնում, թե ի՞նչն է լավ։ Միգուցե կան ինչ-որ բաներ, որոնք մարդկանց մեջ ինչ-որ ազատության զգացմունք են բերել, ու Նիկոլին հաջողվել է դանել, չեմ իջում, միգուցե։ Ձեր օրինակի հետ կապված մեկ օրինակ էլ բերեմ եւ հաղորդումն ավարտենք։ Կապանցի կնոջը, ում թորը գերի է ընկել, հարցնում են, ասում են, ինչու էս Նիկոլին ընտրել, ասում են, որովհետեւ թոշակը 5000 դրամով բարձրացրել է։ Այս օրինակն էլ ունենք։ Պետք է սովորենք հպարտանանք հաջողություններով եւ ամանչենք պարտություններից։ Այսօր մենք հպարտանում ենք պարտությունով եւ համաչում ենք մեր աջակցություններից։ Այդ որ ամենի չի տեղը գա, այդ ժամանակ ազգը նորից ազգ կդառնա։ Շնորհակալ եմ։ Ես ուշ շնորհակալ։ Արգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ 168 TV եթերում ես զրուցում էի Հայաստան Դաշինքի անդամ Արա Վարդանյանի հետ։ Ցտեսություն։